ոչինչ չես ուզում ասել։ Ինձ թվում է, այլ թաքցնելու իմաստ չկա։ Եթե ուզում ես, ես քեզ ամեն ինչ կպատմեմ։ Ուրախ եմ, որ վստահում ես, Սարփի։ Ուզում եմ պատմես, որ թեթևանաս։ Դու վարձնում էիր Արնանովա։ Արնան են մարդն ով իմ ամբողջ կյանքը կործանելա։ Են մարդն ով աղբորս ասպանել։ Քանդելա ընտանիքս։ Իսկ հիմա եկելա, որ սկսածը ավարտի։ Իսկ հիմա չգիտեմ էլ ինչ ասեմ։ Լավ, եթե Մարկի հայրը չի, այդ դեպքում ինչ կապ ունի քո հետ, Արփի։ Այն կապը ունի, որ սոս մենք ամուսնացած ենք եղել։ Բայց ես ստիպված եմ ամուսնացել։ Ինչ նշանակում ստիպված։ Ես որ դառնա, Արփի, որ մարդիկ ստիպված ամուսնանան։ Սիրետ ամուսնացել էի, որ աղբորս բրկեի։ Ու ինչ։ Ինչ օգուտ։ Սիրան ավելի շուտ կործանեցի։ Իմ աղբորը իմ պատճառով են սպանել սաս։ Իսկ ինչի համար է դա արել, Արփի։ Որ ինձ պատժի։ Որ իրեն չեմ սիրում։ Որ ուրիշ մարդ կա։ Ու այդ ուրիշն է կարևոր։ Ես շատ կար ժամանակ եմ մնացել Արնու։ Ես ամեն ինչ արդեն որոշել եմ, ես նամակը պահանջ չի, ոչ էլ զգուշացում։ Ես քեզ ուղղակի տեղեկ եմ պահում, որ քո օրերը ազատության մեջ հաշված են։ Եթե անավարտ գործեր ունես, խորհուրդ կտամ դրանցով զբաղվես, որովհետև ժամանակն արդեն գնում է։ Ինձ ոչ մի բան քեզանից պետք չի։ Ես պատրաստ եմ հանձնվել ու կրել իմ պատիժը, բայց քեզ էլ հետս տանելու եմ, որովհետև այն ամեն ինչ ինչ կատարվեց, միակ ու իրական պատասխանատուն դու ես։ Ոնց որ դու կործանեցիր ինձ ու մնացածին, նույնը ես կանեմ քո հետ։ Դու կկործնես ամենաթանկ բանը, ազատությունդ։ Հիմա արդեն ամեն ինչ պարզ, Արփի, թե քո վախերը, թե քո ապրումները։ Ես արդեն հասկանում եմ, ինչ ես վիճակում։ Դե հիմա գիտես արդեն, ումից եմ փախնում ու ինչի։ Ամեն դեպքում փախուստը լուծում չի։ Թաքնվելով դու իրենց ավելի ես մոտեցնում քեզ, կամ հակառակը հեռացնում։ Իմ կարծիքով դու պետք է մոտ լինես քնտրին։ Գիտեմ ցավոտը, բայց պետք է ստապ լինես ու ճիշտ որոշում կայացնես։ Բայց հիմա ինձ համար լավագույն տարբերակը դա փախուստն է։ Ես քեզ հասկանում եմ, բայց փախուստը ուրիշ անուն չունի։ Բայց փախուստն էլ ա չէ ընտրություն։
Ընտրությունը ավելի լուրջ քայլ է մարդուն կողքը տպայելու կամ հակառակը կորցնելու։ Նայես դու որին ես պատրաստ։ Փախնելով դու ընտրություն չես կատարում։ Դիմացինը չգիտի դու ինչ ես մտածում կամ ինչ ես պատրաստ։ Հասկանում ես ես քեզ ինչ եմ ասում։ Դու տեղյակ ես արդյոք որ Սոնան նորից հայտնվել է։ Լույս աշխարհ ա եկել ու որոշել է նորից ինձ սպառնա։ Ես էլ այն մտքին եմ, որ ինքը ինչ որ հավանավոր ունի։ Ով։ Չգիտեմ։ Նեց մեկով հարցեր ունի քո դեմ։ Ում ձեռնատուի է, որ քեզ վնասեն։ Թե չէ Սոնան իր խելքով չէր կարող այդքան բան անել։ Մանավանդ որ վրամա չկայլ, որ իրան օգնի։ Չեմ հասկանում ոնց է կարողանում այդքան անտեսանելի մնալ ու չբռնվի։ Շատ ուժեղ ես գիտես դրամաբանում։ Ուղղակի հետաքրքիր ինչի՞ ոչինչ բան չես անում, որ դրան բռնես։ Առնա դու լավ գիտես, որ Սոնան իրան ապավա գրել է։ Եթե հիմա Սոնային ինչ-որ բան անենք, այդ նշանակում է, որ իր ձեռքի տակի բոլոր ինֆորմացիաները կգնա համապատասխան մարդկանց մոտ։ Ու այդ լուծում չի։ Ուրեմն մի բան մտածի արդո։ Անես բան մտածի, որ կարողանաս Սոնային կանգնացնես, որովհետև այս բան ես ոչ մի բան չեմ տեսնում, որ կարա Սոնային կանգնացնի։ Նա իր ձեռքի տակ համապատասխան փաստեր ունի ու կտար որ պետք է։ Այդ էլի նշանակում մարդկանց շատ վստահել է։ Դու կոնե հասկանում ես ինչ ա եղել։ Բռամ ամեն ինչ նկարել է, պահել է, հետո էլ տվել է սրան։ Իսկ սա եկել է այդ ամեն ինչ ուզում եմ դեմ օգտագործի ու կօգտագործի, եթե դու ժամանակին նրա դեմը չառնես։ Արդեն լավ ես արդի։ Հա, արդեն լավ եմ։ Ու երևի քո շնորհիվ է։ Գիտես, դու օգնում ես ինձ իմ հարցերի պատասխանները գտնել։ Արփի, քո բոլոր հարցերի պատասխանը դու ես տալիս ու դու ես օգնում քեզ։ Հա, բայց դու ես այնպես անում, որ ես այդ հարցերի պատասխանները գտնեմ ինքսի մեջ։ Հավատա, քո կողմից դա լավագույն օգնությունն է։ Ուզում եմ շատ անձնական հարց տալ Արփի։ Բայց եթե չես ուզում մի պատասխանի։ Այն ինչ ես քեզ պատմել եմ արդեն շատ անձնական է, այնպես որ հանգիստ հարցրու։ Սիրում ես Արամին։ Մի պատասխանի ես։ Ես արդեն հասկացա։ Մեր սերը մի օրում չի սկսվել։ Չէր էլ կարա մի օրում ավարտվեր։ Եթե այդպես ես մտածում, ինչ ես փորձում ավարտել։ Որովհետև արդեն հոգնել եմ։ Ես այդ մարդուն արդեն չեմ վստահում, չեմ հավատում։ Քինց ուրիշ տարբերակ չի թողել։ Չես կարող չվստահել, բայց սիրել։ Դրանք անհամատեղելի են։ Նա ճիշտ է, բայց ես արդեն չեմ էլ ուզում փորձեմ։ Հասկանում ես։ Արփի, դու սիրում ես Արամին, պարզ երևում է։ Ու իմ կարծիքով պիտի փորձես։ Էսպես սխալ, Արփի։ Հնարավոր է, որ ճիշտ ես։ Ես արդեն շատ եմ հոգնել։ Առնոյի նկատմամբ քո վերաբերմունքը պարզ է հասկանալի։ Ինքը այն մարդը չի, ում մասին կարելի է խոսել։ Բայց Արամը, Արփի, Արամի դեպքը ուրիշ է։ Դու սիրում ես Արամին։ Ու դուք պարտավոր եք միասին լինել։
Իհարկե, սա իմ կարծիքն է։ Առաջինը դու պետք է որոշես։ Արփի, խնդրում եմ, մտածի։ Քո կյանքն է, մտածի, Արփի։ Եթե Սոնան հայտնվել է, դա նշանակում է, որ արդեն տեսել է Սառային։ Հանդիպել ու իրար հետ խոսացել են, որովհետև Սոնայի առաջնահերթ նպատակը Սառային իմ դեմ հանելն է։ Ինչ ես դա մտածում, Արմեն։ Որովհետև ինքը Սառայի ձեռքով է ուզում ինձ նստացնի, իր միջոցով է ուզում ինձ վրեժ լուծի։ Ինքը ուզում է շրջապատողների միջոցով, իմ հարազատ մարդկանց միջոցով ինձ վնասի։ Դա իր համար դարել է առաջնահերթ նպատակ։ Բայց դու վստահում ես, չէ՞, Սառային։ Արդեն չէ, Արտա։ Առնո, բայց ինքը միշտ քո կողքն է լինում։ Ես ոչ ոքի չեմ վստահում, Արտա։ Հետ իմ ամենամեծ թերությունն է ու ամենամեծ առավելությունը, որ այդ երկուսը իրար հետ միաժամանակ։ Ոչ ոք քեզ չի կարող հավատարիմ լինի, Արտա։ Միևնույն ժամանակ, երբ որ քո կյանքն ավտանգի տակ։ Մտածում ես Սոնային կօգնի։ Հնարավոր է, ինչի՞ չէ։ Հնարավոր է, որ իրը կաշին փրկելու համար Սոնային օգնի։ Բայց ես իրեն չեմ մեղադրում, որովհետև ցանկացած մարդ իր փոխարեն հենց նույն բանը կաներ։ Իմ հիասթափությունը ու անվստահությունը այնքան մեծ է, որ ես հիմա ոչ մի բան չեմ կարող իրարից տարանջատեմ։ Արփի, դու չես սիրում Արամին, վստահ չես։ Սոս դա միակ բանն է, որի մեջ ես վստահ եմ, ու վստահ եմ շատ։ Ես շատ հաճախ ինքս ինձ համոզում եմ, որ ես փոխվել եմ, ես էլ այդ թույլ Արփին չեմ։ Բայց միևնույն ժամանակ շատ լավ գիտակցում եմ, որ չէ, ես չեմ փոխվել իրականում։ Ես դեռ այդ նույն աղջիկն եմ, ով գնացքի մեջ միշտ սիրելու խոստում տվեց։ Խոստում տվեց մեկին, ով իր սպասելիքները չարտարացրեց։ Հետ դեպքում ես չեմ հասկանում, Արփի, ինչի չես ներում Արամին։ Դու հեռացար առաջինը։ Իսկ ոնց ներեմ մի մարդու, ով ավելի բարձր գնահատեց իր վրեժը, քան իր ընտանիքը, ով կարողացավ իր կնոջը ու երեխուն վտանգել հանուն վրեժի։ Ես այդ մարդուն ոնց ներեմ։ Արփի, ես չեմ կարծում, որ Արամը չի հասկացել սխալը։ Եթե չհասկանար, չէր փնտրի քեզ։ Եթե փնտրում, ուրեմն սիրում է։ Ստվում է, ես ուղղակի չեմ կարողանա ներեմ։ Կկարողանաս, Արփի, եթե մի կողմ դնես այդ վրեժը, այդ որոշումը, կկարողանաս։ Որն է ավելի կարևոր։ Դու Արամին մեղադրում ես, որ վրեժը գերադասը ձեր սիրուց։ Բայց նույն բանը դու ես անում, Արփի։ Դու էլ քո վիրավորանքը նեղացած լինելը, սկզբունքը ավելի վեր ես դասում։ Դու էլ չես կարողանում անցնել դրանց վրայով։ Սոս, դու ուղղակի չես պատկերացնում։ Չես պատկերացնում, ես ինչքան բանի միջով եմ անցել, որ իր կողքին լինեմ։ Սեր ինքնազողությունը։ Պետք է միշտ պատրաստ լինես նույն գետով անցնել, եթե իհարկե սիրում ես։ Ես մի տեսակ ինչ ա եղել։ Ան ինչ ա եղել, կխոսես։ Սոնային եմ տեսել։ Որտեղ։ Խանութում։
Ինչ քեզ տեսավ? Հա։ Ու ինչ էիք խոսում, ինչ էր ասում։ Ինքը կերպարանը փոխված էր, բայց ես իրեն ճանաչեցի։ Հիմնականում ես էի հարցեր տալիս, ինքը պատասխանում էր, հարցնում է, թե ինչի քո հետ տենց վարվեց։ Ու ինչ ասեց։ Ինչի։ Հիստերիայի մեջ էր։ Գոռաց, գոռգոռաց գնաց։ Բայց ես ինչ մտածում էի, ասեցի իրեն։ Ու հլահագին բան էլ չասեցի։ Լավ, մասոնան կարևոր չի։ Մենք ավելի կարևոր խնդիր ունենք, որի մասին պետք է մտածենք։ Սոնան վաղուց անցած էտապա։ Չէ, անցած անցած չի։ Ուղղակի ես չէի մտածում, որ կգայեմ կյանքում մի բա, որ Սոնային գտնել այդքան կարևոր չի լինի իմ համար։ Բանից պարզվում է, որ կյանքի ընթացքում մարդու արժեքները փոխվում են։ Պետք է շարունակես ապրել այս ժամանակի պահանջի։ Իսկ հիմա իմ համար ամենակարևորը բուժվելն է։ Պետք է տեղի ժամանակին ընդունեմ ու ամեն ինչ անեմ, որ լավ զգամ։ Հարցնում ես ինչ ա եղել արփի։ Հա, հարցնում եմ։ Հարցնում եմ, որովհետև վածկալու առիթ չկամ։ Հա, հասկանում եմ, որ վախեցած ես։ Բայց պետք չի։ Ինչի՞ց ես վախեցել, որ Արնոն մեզ գտել է։ Հա, հետո ինչ։ Ինչ պետք է մեզանի, մամ։ Ինձ թվում է, ինքն էլ արդեն հստակ հասկացել է, որ չի կարա իր ուզածի պես իմ հետ վարվի։ Ես արդեն այդ առաջվա արփին չեմ։ Մի խոսքով, այդքան մի մտածի։ Ինչ հանգիստ ես խոսում։ Քիչ առաջ ուրիշ ձևով էր խոսում։ Քեզ նման չէիր։ Հա, մամ, չեմ ստի։ Ես ինձ մի պահ իրոք կորցրել էի ու հա, ես էլ էի վախեցել։ Բայց ես թույլ չեմ տա, որ Արնոն հերթական անգամ մտնի իմ կյանք ու ամեն ինչ փչացնի, չէ։ Արդեն հերիք է։ Դե եթե դու այսպես ես տրամադրված, ուրեմն ես էլ կփորձեմ հանգիստ լինել։ Սեղանին ծրար կադրված, դու ես դրել։ Հա, Սառա, քո դուրս գալուց հետո առաքիչը բերեց։ Ես ուղղակի այստեղ նայում եմ, վրան ոչ հաստեկ է գրված, ոչ ինչ-որ հետադարձ կապ, ոչինչ չկա, ինչ-որ անհայտ ծրար է։ Նման ծրարներ առաքում են հիմա։ Պատրիված նամակ էր, ես էլ նկատեցի դա, բայց մտածեցի, որ դու տեղյակ ես։ Առաքիչն ասաց, որ դու սպասում ես դրան։ Լավ, շնորհակալ եմ, Մարի ջան։ Այս նկարում Արնոյի սիրուհին է, որի դիակի հետքերը վրամն է թաքցրել ժամանակին Արնոյի հրամանով։ Դրա վերաբերյալ ապացույցները հենց վրամի կողմից արված նկարներն են, իսկ սպանված աղջկա ընկերուհին կարող է որպես վկա դատարանում վկայություն տալ։
ու հաստատել Առնոյի կապը սպանվածի հետ։ Սրանք վկայի տվյալներն են հեռախոսահամարն ու հասցեն։ Ինքը պատրաստ է վկայություն տալ այն դեպքում, եթե մինչև դատը իր անձի գաղտնիությունը ապահովվի։ Ալո։ Արփի, լավ ես։ Հա, նորմալ։ Քո մոտ ամեն ինչ կարգին է։ Արփի չի եկել, չէ՞, չի անհանգստացրել։ Չէ, չի եկել։ Բայց նույնիսկ եթե գա, ես իրանից չեմ վախենում, սոս։ Գիտեմ, որ չես վախենում։ Ուղղակի անհանգստանում եմ քո համար։ Ես հերթապայեմ, չեմ կարող տանը տան մոտ լինել։ Բայց դրա կարիքն էլ չկա։ Իրոք ամեն ինչ նորմալ է։ Եթե գա, անպայման զանգի ինձ կտրում եմ։ Սոս, պետք չի։ Խոստացիր, որ կզանգես Արփի։ Լավ, բայց չգիտեմ, ես համոզված եմ, որ չի գա, բայց ամեն դեպքում կզանգեմ։ Որ ժամը լինի, ասա ես կգամ Արփի։ Լավ։ Սառա, բարի երեկո։ Բարև ձեզ, պարոն Սարգսյան։ Սառա ջան, հուսով եմ լավ ես, գործով եմ զանգել քեզ։ Հա, իհարկե, լսում եմ, ասեք։ Այսօր մեզ մոտ 2 տարի առաջվա սպանության տեղեկություններ են եկել, ու ասվում է, որ քեզ մոտ ինֆորմացիա և ապացույցներ կան, նաև վկաների տվյալներ կապված գործի հետ։ Ես չեմ կարծում, որ Արամը չի հասկացել սխալը։ Եթե չհասկանար, չէր փնտրի քեզ։ Եթե փնտրում, ուրեմն սիրում է։ Դու մայ ես ուղղակի չեմ կարողանաները։ Կկարողանաս, Արփի, եթե մի կողմ դնես այդ վրեժը, այդ որոշումը, կկարողանաս։ Որն է ավելի կարևոր։ Դու Արամին մեղադրում ես, որ վրեժը գերատաս է ձեր սիրուց, բայց նույն բանը դու ես անում, Արփի։ Դու էլ քո վիրավորանքը նեղացած լինելը, սկզբունքը ավելի վեր ես դասում։ Դու էլ չես կարողանում անցնել դրանց վրայով։ Սոս, դու ուղղակի չես պատկերացնում, չես պատկերացնում ես ինչքան բանի միջով եմ անցել, որ իրա կողքին լինեմ։ Սեր ինքնազողություն է, պետք է միշտ պատրաստ լինես նույն կետով անցնել։ Եթե իհարկե սիրում ես։ Արփի։ Արփի, ինչո՞ւ բան է եղել։ Կարող Առնոյի հետակապված։ Չէ։ Արփի, ես տեսնում եմ, որ քո մտքի հետ ցրված է։ Ինչ է եղել։ Ինչի մասին ես մտածում։ Արամի։ Անընդհատ մտքովս են անցնում, որ Ցե ես սխալ եմ։ Վերջի վերջո ես ոչ միայն ինձնից եմ իրան զրկել, նաև իր երեխուց։ Բայց արդյոք ես այդ իրավունքը ունեի։ Ես արդարացի եմ գտնվել։ Դու նոր ես սկսել այդ մասին մտածել։
ես վերջերս հաճախ ամտքովս անցնում ու հատկապես այսօր։ Արփի, ես լավ տեղաշարժ եմ զգում, բայց եթե իմ կարծիքն ես ուզում իմանաս, ես ճիշտ է համաձայն եմ եղել քո հետ, բայց ստիպած, իմանալով հանդերձ, որ դու տենց ես ուզում, բայց իրականում ես քո հետ համամիտ չեմ եղել։ Մտածում ես սխալ եմ։ Չէ, չեմ մտածում սխալ ես կամ ճիշտ ես, այդ դու պետք է որոշես։ Ամեն դեպքում լավ է, որ ինչ-որ լավ բան եմ ուզում քո մոտ։ Չգիտեմ հետս ինչ ա կատարվում, Լիլ, չեմ հասկանում արդեն ոչին բան, անընդհատ մտածում եմ, որ երևի սխալ եմ վարվել Արամի հետ։ Ես իրեն շանս էլ չտվեցի, որ ինքը բացատրի ինչ-որ բան կամ փորձի իր սխալները ուղղել, չէ։ Ես շատ կտրուկ իմ որոշումը կայացրեցի, ու այդ որոշումը միակ կողմանի էր։ Արփի, դու այդ բոլոր կասկածները պետք է ցրես, ու նոր հետո Արամի հետ խոսաս։ Լավ, արդեն ուշ է, գնա պարկի, հետո վաղակ խոսենք, բայց հավատա, որ ինչ-որ լավ բան տեսնում եմ այստեղ։ Ալո, Սառա, լսում ես ինձ? Հա, իհարկե լսում եմ։ Դու տեղյակ ես ընդհանրապես ինչի մասին է խոսքը? Ինչ-որ աղջկա սպանության հետ է կապված։ Ես պատկերացում չունեմ ինչի մասին եք խոսում, ես որտեղից պիտի նման ապացույցներ իմանամ, երևի թյուրիմացություն է։ Հնարավոր է, որ ինչ-որ մեկը խաղ է խաղում, ուզում են քեզ վնասել կամ վատություն անել։ Ինչ ես մտածում, իմ մտքով դա այն սկզբում էլ անցավ, որովհետև տարօրինակ էր, ինչ կապ կարող է լինի քո և այդ գործի մեջ։ Դու նույնիսկ չես զբաղվել այդ գործով։ Ճիշտ ասած, առաջին անգամ եմ լսում գործի մասին, բայց մոտավոր պատկերացնում եմ, թե ինչի մասին է խոսքը, բայց մի մտահոգվեք, ես ինքս այդ հարցը կլուծեմ։ Լավ, Սառա, ամեն դեպքում, եթե օգնություն պետք լինի, ես միշտ պատրաստ եմ։ Գիտեմ, ես շատ շնորհակալ եմ ձեզ, բայց ես ինքս կպարզեմ, կփորձեմ հասկանալ, թե ով է փորձում նման կատակ անել ինձ հետ։ Լավ, Սառա, առայժմ։ Շնորհակալ եմ, առայժմ։ Եկելեմ, որ խոսենք։ Ես ինձ միաղավոր եմ զգում։ Ես էլ ինձ։ Բայց գիտես, ինձ համարել հեշտ չի։ Դու էլ ինձների։ Իսկ մարկ ուրա։ Մեքենայի մեջ ամամայի հետը։ Երեխենք ես շատ ակարոտ է, արի գնանք։ Ես չեմ կարող։ Ինչի չես կարող։ Ես քո գնալուց հետո էլ չեմ կարող։ Չես խոսում, վեր կաց։
Սրկոց։ Չէ, կարալու չի։ Կոգնովից էլ շատ բանա փոխվել։ Չէ, Սրկոց, արամ վերկոց, վերկոց արեխին քեզ ասպասում, վերկոց։ Սակ փոխված ես, ինչ մտքերով ես, ինչ աղել։ Ես կարևոր որոշում եմ կայացրել։ Ինչ որոշ։ Դեք ես շատ կարևոր որոշման առաջ եմ, ու չգիտեմ ոնց ա լինելու սրանից հետո։ Հա, ինչ որոշման մասին ա խոսքը, ինչ ես որոշել։ Ես պետք ա հանձնվեմ, էլ իմաստ չունի սպասելը։ Պետք չի, Սոնա, ավելի լավա արի գնանք էստեղից, ես բոլոր թղթերը կդասավորեմ, ուրիշի անվանտակ դուրս կգաս երկրից։ Ենթադրենք ուրիշի անվանտակ դասավորեցիր ու դուրս եկա, բա հետո, այս մեղքերի տակից ոնց եմ դուրս գալու, ոնց եմ անելու։ Սոնա, հանձնվելով չի, որ պետք է մեղքերի թողություն անես, դու ինքդ քո մեջ կքավես այդ ամենը։ Դիկո Արամ անբուժելի հիվանդա, ու այդ մեղքը ես իմ վրա եմ վերցնում, հասկանում ես, այդ իմ մեղքի բաժինն էլ ա, որ ինքը հիմա այս վիճակում ա։ Սոնա, դու ինչ կապ ունես Արամի հիվանդության հետ։ Դիկո, ինձ թվում ա, ես ամեն ինչի հետ կապ ունեմ, ու ամենտեղ իմ մեղքի բաժինը կա, հասկանում ես, ես եթե անգամ նստեմ ինձ ձերբակալեն, միևնույն ա, ես այդ մեղքի տակից չեմ կարողանալու դուրս գամ ամբողջ կյանքում։ Ոչ Արփի, ոչ էլ իրա մոր մոտ ես չեմ կարա արդարանամ։ Մարկը լրիվ անմեղ էր, բայց ես իրան սպանեցի ու այդ ամեն ինչը արել եմ փողի ու պահի ազդեցության տակ։ Բայց Արնոյին էլ եմ իմ հետ տանելու, ինքն ա գլխավոր մեղավորը, հասկանում ես, հենց ինքն ա արել, ինքն ա ինձ դրդել։ Սուրջ եմ դրի արի խմենք։ Մերսի։ Ֆունքանան հանգիստ եմ քնել, շատ ոտ երազ եմ տեսել։ Ինչ երազ ես տեսել։ Արամին եմ տեսել, ու ինքը շատ վատ էր, չգիտեմ ինձ թվում ինչ-որ բան եղել ա։ Արփի, ուշադրություն մի դարձրու նման բաների վրա, ինձ թվում ա ուղղակի երեք լարված ես եղել դրա համար ա տեսել։